Հարուցված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկված միջոցառումներով ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության մասին օպերատիվ տվյալներ ստացան, որոնք իրացրին օգոստոսի 10-ին համագործակցելով ոստիկանության այլ ստորաբաժանումների ծառայողների հետ։ Արդյունքում իրավապահները զննեցին Երևանի Ռուբինյանց փողոցի բնակարաններից մեկը, հայտնաբերվեցին կանեփի 58 բույս և 4 փաթեթ մարիխուանայի նմանվող զանգվածներով։ 62-ամյա տանտիրոջ հայտարարությամբ բույսերն ինքներ աճ ծրել իր օգտագործման համար։ Տղամարդը ձերբակալվել և ներկայացվել է տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։